Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ հարձակումներ ա գնում քաղաքական համակարգի կողմից, եւ չկա որևէ մարմին, որպեսզի թույլ չտա դա, որ ասի՝ գիտեք, սա հակասահմանադրական է, դուք սա անելու իրավունք չունեք, դուք խառնվելու կրոնական կազմակերպության ներքին գործերին իրավունք չունեք, դուք անկախ նրանից, թե դուք ով եք, ինչ կրոնական ուղղվածություն ունեք։ Այսինքն այս սահմանափակումները շատ կարևոր են պետության կայացման համար։ Մեր պետությունը չի կայանում առաջին հերթին նաև սրա պատճառով, որ Հայաստանում ամեն մեկը գալիս է իշխանության, բոլոր կուսակցությունները եւ սրանք առավել եւս, եւ սկսում են անել այն ամենը, ինչ որ ուզում են, եւ իրենց անպատժելիության հիմքում իշխանություն զավթելու իրենց հանգամանքն է։ Այսինքն, երբ որ դու իշխանության ես գալիս, նույնիսկ եթե օրինական ճանապարհ, ապա սա չի նշանակում, որ դու կարող ես անես աբսոլյուտ այն ամենը, ինչ որ ցանկանում ես, կամ կարաս խախտես այն ամեն ինչ որ ցանկանում ես, որովհետև սա բերում է, ծնում է երկրորդ հանգամանքի։ Այսինքն, այս մարդիկ ամեն կերպ ուզում են մնան իշխանության, քանի որ հասկանում են, եթե կորցնեն, ապա հայտնվելու են բանտերում։ Այսինքն, իշխանության գալու հանգամանքը չպետք է բերի նրան, որ դու դառնաս հանցագործ մեկ, ու վախ, որ դու կհայտնվես բանտում երկու։ Այսինքն, այս վերահսկողության բացակայությունը հենց ծնում է այս անպատժելիության մթնոլորտը։